Բարի երեկո, եթերում կնոջ օրագիրն է։ Նա սիրում է կյանքը և փորձում նկարազարդել այն իր գույներով։ Կնոջ օրագրում տարբերվող և ուրույն ձեռագրով դերասանուհի դիզայներ Աննա Դովլաթյանն է։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Աննա, քեզ հեռուստադիտողը ճանաչեց սկզբից որպես երգչուհի, հետո դերասանուհի, իսկ հիմա զբաղվում ես դիզայնով։ Այս կտրուկ փոփոխություններ կյանքում շատ ես սիրում։ Կարծում եմ, որ կյանքում ամեն էտապ ունի իր նախասիրությունները։ Եվ այս պահին ինձ շատ հաճույք է պատճառում դիզայնով զբաղվելը, ամեն ինչ սկսվեց երևի թե մեր հարսանեկան օրվանից, երբ որ ձևավորումը հենց մենք արեցինք, դա ինձ համար շատ մեծ փորձ էր, առաջին փորձն էր ինչու մեր հարսանիքից, որովհետև եթե լիներ ինչ-որ կիքս, դա կլիներ մերը, և այդքան խստորեն չէր դատվի, այդ իսկ պատճառով ես որոշեցի հենց այդ օրվանից սկսել։ Իսկ որտեղ ես քեզ լավ զգում։ Հասկանում եմ, որ դիզայնով զբաղվելը իսկապես քեզ մոտ հիանալի է ստացվում։ Շնորհակալ։ Իսկ չես կարոտում որպես երգչուհի բեմում ներկայանալ, որպես դերասանուհի ֆիլմերում կամ սերիալներում խաղալ։ Տեսեք, երևի թե նաև կապ ունի այն հանգամանքը, երբ բալիկ ես ունենում։ Այո։ Ամբողջովին տրվում ես նրան և փորձում ես ժամանակդ, ուշադրությունը, սիրտդ, հոգիդ ամեն ինչ տալ նրան, և այդ իսկ պատճառով որոշ չափով տուժվում է նաև քո գործունեությունը։ Համենայն դեպս ես այս պահին ինձ շատ լավ եմ զգում իմ ընտանիքի կողքին, և կարծում եմ, որ մարդ պետք է անի այն, ինչ իրեն իսկապես այդ պահին հաճույք է պատճառում։ Ֆիլմերում նկարահանվել, կարծում եմ, եթե լինի ինչ-որ պրոյեկտ, որ ինձ կհետաքրքրի, սիրով կհամաձայնվեմ, բայց այս պահին երևի թե միայն դիզայնն է, որով ես զբաղվում եմ։ Իսկ հետաքրքիր այս մասնագիտական ուղղվածության փոփոխությունների մեջ ինչ դեր ունի ամուսինդ, Դավիթը։ Ես կասեմ, որ ամեն ինչ երևի թե էլի կրկնվեմ, սկսվեց մեր ամուսնությունից, որովհետև երբ որ զույգերը իրար աջակցում են, օգնում են, ոգեշնչում են, այդտեղից արդեն ծնվում են նոր մտահոգություններ, նոր նպատակներ, և մեկս մյուսին օգնելով երևի թե այդպես ստեղծեցինք այն, ինչ հիմա կա։ Առհասարակ զուգընկերոջ աջակցությունը շատ կարևոր է բոլորիս կյանքում։ Ես իսկապես, այո, ասում եմ, այո, շատ կարևոր է, բայց միասին աշխատելը դժվար չէ։ Միշտ այդ հարցն էլ է ինձ ուզում։ Այո, իհարկե, լինում են նաև տարաձայնություններ, այո, որովհետև երբ որ դու գտնվում ես երևի թե օրվա մեծ մասը այդ մարդու հետ մի հարթակում, լինում են տարաձայնություններ, բայց մենք շատ արագ լուծում ենք տալիս դրան և անցնում առաջ։ Գործնական տարաձայնություններ, իսկ ընտանիքում ինչ տարաձայնություններ կարող են ունենալ դու և Դավիթը և ով է զիջողը։ Իհարկե, լինում են խնդիրներ, որոնց փորձում ենք շատ արագ լուծում տալ և անցնել առաջ, քանի որ մեզ մոտ միադրված կտա ընտանիքում, որ երբեք երեխայի ներկայությամբ չպետք է ինչ-որ բան քննարկենք, առավել ևս բարձրաձայնենք, գորանք, այո, որովհետև անգամ եթե նրանք շատ փոքրիկ են, նրանք ամեն ինչ շատ լավ հասկանում են, շատ լավ զգում են, և այդ էներգիան փոխանցվում է նրան։ Այդ իսկ պատճառով փորձում ենք, որպեսզի լինի ամեն ինչ շատ խախանդ, իհարկե խնդիրներ բոլորիս ընտանիքում երևի թե լինում են, բայց պետք է հասուն ձևով այդ ամենի լուծում տալ։ Ո՞վ է զիջում։ Շատ անգամ Դավիթ։ Բացահայտում է, այսպես է լինում։ Նայած ինչ խնդիր է լինում։ Բայց շատ անգամ Դավիթն է զիջում։ Կարծում եմ, այո, նայած ում կողմից է այդ խնդիրը, նայած ինչ հարց է։ Իսկ ինչն ես ամենաշատը գնահատում նրա մեջ։ Նա շատ է սիրում իր ընտանիքը և ձգտում է միշտ շփումը պահպանել այն մարդկանց հետ, ովքեր ունեն ընտանիքներ։ Նա շատ նպատակասլաց է և ամեն ինչ սիրում է ստեղծել, ոչ մի բանից ինչ-որ նոր բան է սիրում ստեղծել։ Զրոյից կարողանում է այդ ամեն ինչը հավաքել և ստեղծել։ Այո, շատ անգուն գիշերներ ենք ունենում, քանի որ մենք ենք տեսնում այդ դժվար օրերը, բայց եթե նպատակ ես դնում, պետք է հասնես այդ ամենին։ Միտքը քոնն է, իրականացնողը նա է։ Արդեն այդքան էլ չէ։ Արդեն ոչ։ Մեր առաջի պրոյեկտը դիզայներական, միասին ենք սկսել, իրար ոգեշնչել և այլն, դա եղել է մեր առաջինը և շատ թանկ հիշողություններ ունենք այդ բիզնեսի հետ կապված, այդտեղից արդեն սկսվել է ամեն ինչ, հիմա նա կանգ չի առնում։ Իսկապես, հիմա կանգ չի առնում։ Իսկ կա բնավորության գիծ նրա մեջ, որ մինչ օրս չես կարողանում համակերպվել և լավ կլիներ, որ այո փոխեիր։ Կա մեկ-մեկ, որ ինչ-որ բան է լինում, ինչ-որ թեկուզ խնդիր է առաջանում, ասում եմ, դու շատ եսասեր ես։ Իրականում նա շատ բարի սիրտ ունի, բայց ինչ-որ սենց մեծամիտ պահեր են լինում, որ դա ինձ մի փոքր սենց ջղայնացնում է, բացի այդ
անընդհատ միշտ ասում եմ, հերիքա ինչքան արել ենք, ստեղծել ենք, անընդհատ ոնց որ ուզենա ավելին, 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 ես շատ քչով բավարարվող մարդ եմ։ Եվ վերջապես պետք է կանգ առնել եւ վայելել այն, ինչ ունես այսօր։ Այո, իհարկե, որովհետեւ շատ կարճ է կյանքը եւ այդ պահը պետք է հենց այս պահին վայելել։ Իսկ ինչպես փոխվեց կյանքդ մայրանալուց հետո։ Երևի թե ճիշտ են ասում, որ մայրանալը Աստծո կողմից տրված ամենամեծ պարգևն է։ Կարինան մեր տանը մի հատ աստվածային լույսը։ Երեխաները մեր կյանքի լուսավոր կետն են։ Ամենալուսավոր կետն են։ Եվ արդյոք չեք մտածում, այսքան հուզվելով, որ խոսում եմ Կարինայի մասին, երկրորդ եւ երրորդ բալիկի մասին։ Իհարկե մտածում ենք, Դավիթը միշտ ասում է, որ երեխաները իրական հարստություն են կյանքի եւ ինչքան կարող ենք պետք է կյանք տալ նրանց։ Պարզապես չենք շտապում այն պատճառով, որ ծնված օրվանից փորձել եմ միշտ ես ինքս լինել, այսինքն օգնող չունեմ, իմ մայրիկը արդ երկրում է եւ երբ որ նա երկրում չի լինում, մի փոքր բարդ է, մի քիչ երևի թե սխալ կլինի, բայց ասեմ, որ դայակներին այդքան չեմ վստահում, երևի թե չեմ հանդիպել վստահելի որևէ մի անձի։ Դրա համար մտածում եմ, որ եթե ես եմ անում, ես պետք է ամբողջ իմ էներգիան, իմ սերը գոնե մինչև 3 տարեկան փոխանցեմ նրան, հետո նոր մտածել մյուսի մասին, որովհետև բալիկները դա չափազանց մեծ պատասխանատվություն են։ Միակ վատ բան կարող է լինել, երբ որ դու երկար ժամանակ այդ սերը տալիս ես միայն նրան, միգուցե նա մի փոքր էգոիստ մեծանա, այդ մասին ես շատ եմ մտածում։ Իսկ դա նյարդայնացնում է քեզ Դավիթի մեջ։ Այո, այո, եվ կարծում եմ ժամանակը ցույց կտա։ Իսկ ինչպիսի մայր ես քեզ համարում։ Մայրությունը դա, երբ որ սիրտդ միլիարդ անգամ ավելի ուժեղ է խփում, երբ որ միտքդ միլիարդ անգամ ավելի ուշադիր է լինում, մայրական ինստինկտդ վերին աստիճանի է։ Ես միշտ ասում եմ, որ մայրանալը դա կարծես թե ամբողջ կյանքում գերի ես դառնում երեխային։ Գերեզ դառնում ոչ թե այն իմաստով, որ նա սահմանափակում է քո ազատությունը, երբ ուզում ես ինչ-որտեղ գնաս, խանգարում է, չէ։ Գերեզ դառնում մտքով, սրտով։ Չունենալով ոչ մի օգնություն, հա, մայրիկն էլ էստեղ չի, այնուամենայնիվ հոգսը մեծ է երեխայի։ Առավոտից մինչև երեկո, նույնիսկ գիշերներ անքուն։ Այ խիստ մայրես։ Պահերքան, այո, շատ։ Երևի թե չեն պատկերացնի ինձ այդպիսին, բայց չես կարող խիստ չլինես։ Օրինակ բերեմ համացանցը, TikTok-ները, երբ որ դու ինչքան ուզում ես նրան հեռու պայես, միևնույնն է շրջապատի մեջ նա բախվելու այդ ամենին։ Այսինքն, եթե մի երեխա նայելու է, նայել է ձգտելու։ Եվ ամբողջովին զրկելն էլ է սխալ, տալն էլ է սխալ, որովհետև եթե մեկ անգամ տվեցիր, օրինակ հաց ուտելուց, նա զբաղվեց, շեղվեց, կերավ, մյուս անգամ նա նույնը պահանջելու է։ Եվ եթե դու մի քանի անգամ անես, մի անգամ չանես, դա վերածվելու է իստերիկայի։ Իսկ դա ինձ շատ ցավ է պատճառում։ Այնուամենայնիվ պետք է այնպես անենք, երեխայի հետ շփումը կարծում եմ, որ դա խորը հոգեբանություն է։ Այնպես ճիշտ մեծացնես, որ հետագայում խնդիրների չբախվես։ Օրինակ, շատ դժվար է նաև, երբ որ երեխան մեծանում է ապահով ընտանիքում, դու կարողանաս նրան ասես չէ։ Դու կարողանաս նրան մերժել ինչ որ կոնֆետ, խաղալիք, որովհետև ժամանակ է գալիս, երբ որ նա չի գնահատում։ Իսկպես գնում ես, ոկում նետում է։ Չէ՞ որ վաղը մյուս օր նա ծնողին է կարա չգնահատի։ Եվ այդ միջին բալանսը պահելը շատ դժվար է, որ նա երես առաջ չմեծանա, որ նա իրեն ինչ-որ հատուկ չզգա միջավայրի մեջ։ Այո, իսկապես այդ բալանսը գտնելը ամենադժվար պահն է ծնողի համար։ Վերադառնանք հարաբերություններին։ Արդյոք խանդոտ ես, Աննա։ Ես առհասարակ շատ հանգիստ մարդ եմ, էմոցիոնալ եմ, բայց հանգիստ եմ։ Խանդոտ, գիտեք ինչ, դա կարծում եմ կախված է նույնպես զուգընկերոջից։ Խանդը ավելի շատ ես կարծում եմ, որ ձեռքբերովի է։ Այսինքն, ինչքանով է քո զուգընկերը ստեղծում առիթներ, ինչքանով է նա թույլ տալիս, շատ կանայք պրովոկացիա են անում, որպեսզի տղամարդու կողմից այդ ուշադրությունը իրենց կողմ շեղեն։ Նման դեպքեր չեն եղել։ Շատ անգամ ասում էին, որ ամուսինը նկարում է ֆիլմերում, ոնց չես խանդում, այսպես։ Եթե մենք զրույց սկսել ենք միասին, եթե ես այդ մարդուն ընտրել եմ միմյանց, ես գիտակցել եմ, որ կարող են նման քայլեր լինել, բայց կարծում եմ, որ տղամարդը այդքան կներեք խոսքիս համար հիմար չէ, որ բոլորի աչքի առաջ ինչ-որ, չգիտեմ, ինչ-որ ժեստեր, ինչ-որ ֆլիրտ սկսի, հա, եթե մարդու մտքին մի բան լինի, ինքը այնպես կանի, որ դու երբեք չես իմանա։
Այդ իսկ պատճառով կարծում եմ պարզապես պետք է լինի տարական հարգանք, որ դու անընդհատ եւ վստահություն չմտածես։ Իհարկե, որովհետեւ խանդն էլ պետք է լինի չափի մեջ։ Չափից շատ խանդը դա խոսում է կնոջ երևի թե անվստահությունից, երբ նա ինչ որտեղ թերի է, եւ դա տղամարդուն ավելի շատ է երևի թե դրդում սխալ քայլերին։ Ես կցանկանամ, որպեսզի կանայք ավելի շատ իրենք իրենց վրա աշխատեն, հետևեն, չգիտեմ, ինքնակրթվեն, դա շատ կարևոր հանգամանք է իրականում։ Այո, եւ հենց այդպես էլ ինքնավստահություն են ձեռք բերում։ Այո, իհարկե։ Իսկ ինչպեսին է Դավիթը, արդյոք նա խանդոտ է։ Երևի թե նույնպես, ասեմ, որ առիթներ երբեք չենք փորձում տալ իրար։ Ես երբեք ինչ որ, չգիտեմ, կարևորը վստահություն է մեկը մյուսի նկատմամբ, իհարկե, եթե ինչ որ դեպք լինի, որը փողոցում կլինի կամ ինչ որ տեղ, որ մեկը իրան սխալ կպայի կամ հայացքը եթե նկատի, իհարկե ինքը միանգամից վրթովում է, բռնկուն է։ Աննա, ինչ է քեզ համար դավաճանությունը եւ արդյոք այն կարող ես երբևէ ներել։ Ինչը վերաբերում է տղամարդու կողմից դավաճանությունը, ես կարծում եմ, որ յուրաքանչյուր կին ինքը պետք է որոշի ներել թե չներել, որովհետեւ հանգամանքները շատ տարբեր են լինում։ Որոշ կանայք ներում են, որովհետև ցանկանում են պահպանել ընտանիքը, հանուն երեխաների։ Որոշ կանայք ներում են, որովհետև չափազանց շատ են սիրում եւ փորձում են աչք փակել այդ քայլի վրա եւ հույս են ունենում, որ տղամարդը մեկ օր կփոխվի, սակայն ես կարծում եմ, որ ոչ ոք, այո, երբեք չի փոխվում։ Իհարկե, ես կարծում եմ, որ դավաճանությունը դա շարունակական է, հատկապես այն ժամանակ, երբ նա գիտի, որ կինը ներել է։ Մարդիկ չեն փոխվում, եւ եթե չես կարողանում ներել լիարժեք սրտով, կարծում եմ ներել պետք չէ, որովհետեւ այդ զգացմունքները, այդ հիասթափությունը հետագայում խանգարելու է ստեղծել առողջ ընտանիք եւ պահպանել այդ ամենը։ Աննա, ինչ է այսօր կնոջը պակասում ավելի երջանիկ եւ լիարժեք զգալու համար։ Կարծում եմ երջանկությունը ամեն մեկի համար մի ձև է։ Կան կանայք, ովքեր իրենց ընտանիքում են երջանիկ, կան ովքեր իրենց տալիս են բիզնեսին։ Իմ համար երջանկությունը շատ փոքր բաների մեջ է իրականում։ Շատ երևի թե պրիմիտիվ կհնչի, բայց ասեմ, որ եթե իմ ընտանիքը, իմ հարազատները առողջ են իմ կողքին, արդեն դա իմ համար երջանկություն է։ Եթե իմ երեխան առողջ է եւ չկան ինչ որ լուրջ խնդիրներ, ես արդեն երջանիկ եմ։ Ես ունեմ իմ ընտանիքը, իմ աշխատանքը, երևի թե նպատակներ կան, բայց ես միշտ քչով բավարարվող մարդ եմ։ Ես եղանակից կարամ ուրախանամ, ես կենթանիներից կարամ ուրախանամ, ես երջանիկ եմ, բայց այս երկրում կան շատ բաներ, որոնք ինձ անընդհատ ցավ են պատճառում։ Դա երևի թե կենթանիներն են, մարդկանց անտարբերությունն է նրանց նկատմամբ։ Չեմ ուզում շոշափեմ երեխաների, մանկական երեխաների հարցը, որովհետև կհուզվեմ, չեմ կարող խոսեմ, դա ինձ շատ-շատ ցավ է պատճառում։ Իմ սիրտ օրվա ընթացքում մի քանի անգամ կոտրվում է։ Փորձում եմ, ինձ միշտ ասում են, եթե դու տխուր ես այս երկրում այդ առումով, ինչի չես գնում դրսում ապրես, ասում եմ, բա որ ես գնամ, ով անի, ասենք մի քանի շունիկ սոված կմնա օրինակ։ Միգուցե մանկական է հնչում, բայց այդ ամենը իսկապես նրանք էլ են հոգի, նրանք էլ են աստու տված։ Իսկ ինչ երազանք ունես։ Երևի թե շատ կկրկնեմ, բայց այս պահին երևի խաղաղություն, որովհետև այդ ամենից է կախված մեր հետագա քայլերը։ Այո։ Շնորհակալ եմ, Աննա։ Ես նույնպես։ Փորձարկել ենք նուրն արագ մաքրելու եւ կտրատելու մի քանի լայֆհակեր։ Դիտենք տեսանյութը եւ վերադառնանք։ Նուրն օգտակար վիտամինների աղբյուր է, բայց այն անզգուշորեն մաքրելու արդյունքում կարելի է վնասել դրա հատիկները։ Դրանից խուսափելու համար փորձարկել ենք համացանցում տարածված մի քանի լայֆհակ։ Առաջին լայֆհակի դեպքում հարկավոր է դանակով զգուշորեն բացել նրան վերևի հատվածը, ապա կեղևի երկայնքով հավասարաչափ կտրվածքներ անել, առանց դանակը խորը մտցնելու։ Այս լայֆհակի դեպքում նրան հատիկները չեն վնասվում եւ այն հեշտորեն կարելի է մաքրել։ Երկրորդ լայֆհակի համար անհրաժեշտ է տարա եւ փայտե գթալ։ Նուրը հարկավոր է բաժանել երկու մասի, ապա հարվածել այնքան, մինչեւ դրա հատիկներն ամբողջովին կլցվեն տարայի մեջ։
Լայֆակը շատ երկար է տևում, բացի այդ անհարմար է, եւ դրա ընթացքում նրան հատիկներն ու հյութը միայն տարայում չէ, որ հայտնվում են։ Երրորդ լայֆակի դեպքում բացված նուրը հարկավոր է տեղավորել ջրով լի տարայում։ Ջրի օգնությամբ հատիկներն ավելի հեշտ ու արագ են առանձնանում։ Մարմնի վրա անցանկալի սպիներից ազատվելու տարբերակները շատ են։ Այսօր այդ տարբերակների մասին զրուցելու ենք մաշկաբան Էդգար Ադիլխանյանի հետ։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Եկեք հասկանանք, թե ինչ է սպին և ինչի հետևանքով կարող է այն առաջանալ։ Սպին մաշկի վնասված հատվածի վերականգնման հետևանքով առաջացած շարակցական հյուսվածքն է, որին բացակայում են քրտնագեղձերը և մազային ֆոլիկուլները։ Իսկ ինչի հետևանքով կարող են առաջանալ սպիերը։ Սպին կարող է առաջանալ հետայրվածքային, հետվիրահատական, հետբորբոքային խնդիրներից հետո։ Եվ ինչ տեսակներ են սպիերի առանձնացվում։ Առանձնացնում ենք 4 տեսակի սպիներ՝ ատրոֆիկ, նորմոտրոֆիկ, հիպերտրոֆիկ եւ կելոիդ սպիներ։ Ինչով են իրարից տարբերվում, շատ չեն տարբերվում։ Տարբերվում են իրենց կառուցվածքով եւ դրսեւորումներով։ Սպիերից ազատվելու ինչ մեթոդներ կան եւ դրանց շտկման ինչ մեթոդներ եք առաջարկում։ Կախված վաղեմությունից սպի առաջարկում ենք մի քանի պրոցեդուրաներ, կախված նաեւ տարիքային պացիենտի տարիքից, որոնցից են քիմիական պիլինգները, լազերային հղկումը եւ RF միկրոասեղավորումը։ Սրանք բոլորը ժամանակակից եւ ժամանակակից մոտեցումներն են սպիերի հարթեցման հարցում։ Ամբողջովին սպիերից կարելի է ազատվել։ Հիմնականում կախված սպի խորությունից կարելի է այն շատ հեշտ լուծում գտնել, սակայն կան սպիներ, որոնք շատ դժվար են վերականգնվում, օրինակ կելոիդ սպիներն են, որոնք բուժման շատ դժվար են ենթարկվում։ Կելոիդ ասելով ինչ ենք հասկանում։ Կելոիդ դա մաշկից բարձր, նաև իր մակերեսն է վնասված հատվածից ավելի մեծ, պինդ են պացիենտին, իրենք ավելի ցավոտ են և անհարմարություն են պատճառում, որը ավելի ստիպում է պացիենտին հենց այդ սպիների դեպքում դիմել բժշկի։ Եվ այս մեթոդներից ո՞րն է ամենաարդյունավետը։ Հեռացման այս բոլոր մեթոդներից CO2 լազերն է, որը համարվում է ոսկե ստանդարտ, այսպես ասած, հեռացման և շտկման հարցում։ Արդյունավետությունը սպի տեղակայումից կախված է, թե մարմնի որ հատվածում է սպի։ Իհարկե կախված է, որովհետև կան զոնաներ, որոնք տեղակայումներ մաշկի, որոնց հենց կելոիդներն են տեղակայում, օրինակ մեջքի շրջանը, պարանոցը, որոնք դժվար են ենթարկվում բուժման։ Իսկ ո՞րն է ամենահեշտը։ Հեշտը սովորաբար պոստակնե սպիներն են, որոնք ճիշտ մոտեցմամբ կարելի է շատ լավ արդյունքի հասնել։ Ինչ ցուցումներ եւ հակացուցումներ կան։ Հակացուցումներ կան սրտանոթային հիվանդությունները, շաքարային դիաբետը, միջև 18 տարեկանը, հղիությունը, վիրուսային եւ ինֆեկցիոն խնդիրները, բորբոքային էլեմենտների առկայությունը։ Եվ հետաքրքիր է, ինչ տեսակի սպիերի դեպքում են հաճախակի ձեզ դիմում։ Հաճախակի ինձ դիմում են հենց կելոիդների սպիների, պոստակնեն, այո, հետակնե սպիները, հետակնե սպիների դեպքում են շատ դեպքում դիմում, քանի որ աղջիկները կոմպլեքսավորվում են այդ դրսևորումներից եւ կելոիդները, որոնք ցավոտ են եւ պացիենտները ստիպված դիմում են բժշկի հասկանալու համար, ինչ լուծումներ կարող են առաջարկել։ Նման լուծումները որոշակի ժամանակ է պահանջում, այսինքն երկարատև բուժում է պահանջում։ Իհարկե երկար ժամանակ է պահանջում, համբերատար եւ հետեւողական բուժում է պահանջում, որը պետք է բացատրել եւ համբերատար հետեւել եւ բուժել։ Շնորհակալություն։ Ձեզ եմ շնորհակալ հրավերքի համար։ Դիտենք այս անգամ, թե ով է հայտնվել խոհանոցում եւ ինչ խոհարարական հմտություններ ունի նա։ Ողջույն, այսօր խոհանոցում լինելու եմ ես եւ ձեզ համար պատրաստելու եմ բանանով աղանդեր։ Անցանք առաջ։ Ուրեմն վերցնում ենք հավկիթը, մեզ հարկավոր է 2 հավկիթ։ Հարում ենք։
Պատրաստել սիրում եմ, սիրում եմ պատրաստել այն ամենը, ինչ սիրում եմ ես։ Այնինչ ես չեմ սիրում, դա չեմ պատրաստում ու դա ինձ մոտ լավ էլ չի ստացվում, որտեվ կարծում եմ մարդու ախորժակը շատ կարևոր է պատրաստման ընթացքում։ Հիմա ես պիտի ավելացնեմ 2 գտալ շաքարավազ։ 1 Տատիկս էլ է շատ համեղ պատրաստում, մայրիկս էլ է շատ համեղ պատրաստում։ Ահա, հիմա պիտի ավելացնենք 400 գրամ մածուն։ Տան պատրաստած շատ համեղ բորշ եմ սիրում, ոսպով ապուր եմ սիրում, տապակած կարտոֆիլ եմ սիրում։ Ընկերություն չենք անում քաղցրեղենի հետ, այսպես ասած։ Այս աղանդերի մասին մի փոքր պատմեմ, մայրիկս ու հայրիկս երբ որ գնացել են Կիպրոս հանգստանալու, այնտեղ իրենց առաջարկել են, որ շատ համեղ աղանդեր է, կարող եք փորձել, և շատ էին հավանել։ Հետո դարձավ ավանդույթ մեր ընտանիքում սա պատրաստելը, մեր բոլոր հյուրերը սիրում են, միշտ ասում են՝ տիկին Եվգենյան պատրաստի, գանք ուտենք։ Ահա, այսքանից հետո պետք է ավելացնենք ալյուր, 2 բաժակ, հետո արդեն աչքաչափով ինքը պիտի լինի թթվասերի մասայի նման։ Ինչ վերաբերում է առողջ ապրելակերպին, ես շատ նախանձում եմ այն մարդկանց, ովքեր կարողանում են հետևել այդ գրաֆիկին, երևի թե ես չունեմ այդ ցանկությունն ու կամքի ուժը, կամ էլ օրինակ ես ֆաստֆուդ եմ շատ սիրում։ Մամ, այ մամ, չի լսում։ Չեմ հասկանում, այսքան սա նորմալ է, թե չէ, պիտի մամային հարցնեմ։ Տան խոհանոցը կնոջ տեղն է, բայց ռեստորանինը կարծում եմ տղամարդու, որովհետև որքան որ գիտեմ ստատիստիկայով, որ ռեստորաններում որ մատուցում է շատ համեղ ուտեստ, այնտեղ խոհարարը տղամարդ է։ Պատրաստ են մեր կարկանդակները, բանալով այսպես ասած, վրան լցնում ենք մեղր, հիմա կանենք, և ափսեի մեջ դնում ենք պաղպաղակ, միասին կտրում ենք, խառնում ենք ու համտեսում ենք։ Եվ պաղպաղակ, հիմա ես պիտի փորձեմ սա, սա ևս մեծ փորձություն է ինձ համար, մեղր քաղցր, բանան քաղցր, պաղպաղակը քաղցր, բայց ամեն դեպքում էքսպերիմենտը սկսել ենք, ուրեմն պետք է միջևերջ ավարտել։ Անկեղծ համեղ է, ինչի այսքան ժամանակ չէի ուտում։ Փակվեց կնոջ օրագրի այսօրվա էջը, Վաղնամ պայման նորը բացելու ակնկալիքով։ Կհանդիպենք։